Մայիսի 2-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավորներից մեկը Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունում հաղորդում է տվել, որ Analitik.am լրատվական կայքի տնորենը Կայքում པարբերաբար Իրանցի ընտանիքի անդամների, ինչպես նաև իր որպես ԱԺ падգամավորի գործունեությանը վերաբերող սուտ տեղեկություններ, զրպարտություններ եւ վարկաբեկիչ այլ նյութեր հրապարակելու կապակցությամբ հանդիպումներ է ունեցել իր հետ, որոնց ընթացքում անդրադառնալով Կայքի նախկին հրապարակումներին դրանք չդաթարեսնելու եւ հետագայում նմանատիպ հոդվածներ հրաپارակելու սպառնալիքով իրենից պահանջել է յուրաքանչյուր ամիս վճարել 300000 դրամ aino etev qayki tnoreni nergayatsras pahanjik apaktsutyam padgamavori anunits banaktsyunere varel nera nergayatsutichə banaktsyunerini antatskum nerants michev paymanavorvatsut'une zergbervel vor pahanjvogh 300000akan drama nakhapes paymanavorvats vorove vayrum minchev yurakanchur ams pa5eŋe petke vcharvi կամ կայքի տնորենին կամ նրա օкнаկանին Մայիսի 3-ին ոստիկանության կազմակերպված հанցavorության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիայի եւ տնտեսական գործունեության դեմ ուղված հանցագործությունների հագազման վարչության ծառայողների ձերնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ժամը 15-ի սահմաններում Երևան քաղաքի նալբանդյան փողոցում գործող սրճարաններից մեկում շորթման առարկա հանդիսացող 300.000 դրամ գումարը վերցնելուց հետո Փաստով կայքի տնորենի օкнаկան քե և մամուլի ակումբի ղեկավարը բռնվել եւ Բերմանը յենթարկվել գազམ་կերված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչություն հայտնաբերվել եւ Բերմանը յենթարկվել նաեւ Կայքի տնորենը նրանք ձերբակալված են կատարվում է քննություն